Ողջույն սիրելիներ, բարի գալուստ իմ ալիք։ Այժմ ձեզ ցույց կտամ վերջերս կատարած իմ գնումները։ Ինչպես տեսնում եք, սեղանին առկա է կոշիկ, հողաթափեր, խնամքի պարագաներ, հագուստ, տան դեկորացիա եւ իհարկե բիժուտերիա։ Նրանք, ովքեր վաղուց են ինձ հետ, գիտեն, որ իմ կոնտենտը բիժուտերիայի մասին է, այդ իսկ պատճառով ես կսկսեմ հենց բիժուտերիայից։ Եթե պատրաստ եք, դե գնացինք։ Ուզում եմ սկսել այս ունիկալ բիժուից։ Ինչպես տեսնում եք, բրոշ է, շնիկ է, բիժու, որը ունի բիժու, նա էլ ունի իր վզնոցը, քարիկներով բիժուտերիա, դալմատին պարոդային պատկանող շունիկ է, եւ ինչով է ընկնում աչքի այս բիժուտերիան, որ բիժուտերիա է սեղանի, զարդասեղանի համար նույնպես նախատեսված, այսինքն ինչպես կարելի է կրել հագուստի վրա, այնպես էլ կարելի է կրեղադրել զարդասեղանի վրա, այսինքն կանգնում է։ 3D ձևաչափով բրոշ է, առջևի հատվածից, կողքից, հետևից 3D ձևաչափով բրոշ է, շատ հաճելի է զարդասեղանի վրա ունենալ զարդեր, որոնք ոչ միայն զարդատուփում կարելի է տեղավորել, այլ նաև զարդասեղանի վրա։ Հաջորդ ֆավորիտներից երկրորդը այս կրյան, զարմանահրաշ հրաշք կրյա, սիմպատիչնի կրյա, խոշոր աչուկներով, քարապատված պատյանով, դարձյալ եռաչափ կատարում է 3D էֆեկտով, որովհետև ունի բավականին կորություն, վոլյում եւ տեսեք դաջվածքը ինչքան լավ է կատարված, որակյալ է կատարված։ Ոչ պակաս գեղեցիկ է այս ձկնիկը, ոսկե ձկնիկ, որը նաև էմալապատ է, ունի թեփուկներ, էմալապատված, խոշոր աչուկ, դաջվածքը նույնպես հիանալի է կատարված։ Ես անպայման նայում եմ բրոշի ներսի հատվածը, որպեսզի լավ կատարված լինի եւ որակյալ մետաղից, նյութերից, եւ հասկանում ենք բրոշի վիճակը, ինչ վիճակում է այն գտնվում, պահպանված վիճակը նկատի ունեմ։ Ուշադրություն եմ դարձնում, որ գեր վիճակում լինեն զարդերը պահպանված, որովհետև եթե ունենում է պատինա, փոխանցվում է մյուս զարդերին նույնպես։ Զարդատուփի մեջ գտնվող մյուս զարդերի համար վարակիչ է, ինչպես ժանգը կոռոզիա կարող է առաջացնել, նույնպես էլ այդ կանաչ պատինա։ Հաջորդը ուզում եմ ներկայացնել այս մյուս էմալապատ ոզնի, գեղեցիկ ոզնի, էլի 3D ձևաչափով եւ էմալապատ փշերով, շատ լավ է կատարված էմալը, բավականին խիտ է։ Ներսի հատվածը տեսնում ենք նույնպես անթերի վիճակում է, իդեալական ուղղակի։ Շոր կանաչ աչուկներով ոզնի, կարծես հենց նոր թփերի տակից դուրս եկած, շատ լավ է այս բրոշը կրել ջինսերի վրա, ես անգամ կկրեի երկուսը միասին, այս երկու բրոշը կկրեի միասին, ավելի հետաքրքիր կարող է նայվել, որովհետև եւ մետաղի ոսկեգույն երանգը եւ էմալապատ գույները համընկնում են միմյանց հետ։ Կրյան, ձուկը եւ ոզնին, ինչպես նաեւ այս շունիկը։ Այս 4 բրոշները ինձ մոտ եկել են մի ուրիշ ընտանիքից, միասին եկել են, ինչի համար ես շատ ուրախ եմ, շատ ուրախ բրոշներ են, իսկապես տրամադրություն բարձրացնող, տրամադրություն ստեղծող նմանատիպ բրոշներ են։ Հիմա ցույց կտամ մեկ այլ էլեգանտ բրոշ, դարձյալ 3D ձևաչափով, ոլորված տերև, եւ այնպես է այս տերևի լիցքը արված, կարծես ոսկերչական աշխատանք լինի եւ զգացվում է, որ ոսկերչական ընկերություն է այն կատարել, քանի որ ունի համար, սերիա 48։ Ահա, համարակալված բրոշ է։ Դա նշանակում է, որ այն կատալոգներում նույնպես կա, եթե համարակալված է, եւ կոչվում է Booking PS, այսինքն կատալոգային կտոր։
գրքային կտոր, այսպես կարող եմ ասել ավելի ճիշտ։ Ամերիկայում շատ ընդունված է բուկինգ պիեսները, կոլեկցիոներները հիմնականում հավաքում են այդպիսի գրքային կտորներ։ Այստեղ կա մեկ կախազարդ, կոչվում է Բաքրի աչք այս միներալը։ Բնական է, սառն է, ունի բազմաթիվ երանգներ, տարբեր անկյուններից նայելով երանգը փոփոխում է, սիրում եմ այս քարը շատ, որտեվ հետաքրքիր է նայվում, երբ լույսի անկյան տակ ամեն անգամ փոխում է գույնը, երանգները եւ հագուստի վրա ու շարժման մեջ մի քանի անգամ շահեկան է նմանատիպ զարդեր ունենալ, երբ քարը կամ միներալը խաղում է լույսի հետ։ Այս մյուս կախազարդը իմ տարն է, դրա համար եմ գնել ինքս ինձ համար։ Նմանատիպ կախազարդեր շատ ունեմ, բայց տարով չունեի։ Ինչ ցույց տամ ձեզ հետո։ Առաջի պլանին ներկայացված այս խոշոր մասիվ բրոշը, եկեք ձեզ ներկայացնեմ։ Այս բրոշից ես գտա ինտերնետային հարթակում, բայց արդեն վաճառված։ Մեկ օրինակ եմ գտել, նշված էր 90-ականների բրոշ։ Եվ եթե շրջում ենք հետևի հատվածը, զգացվում է, որ այն խորը վինտաժային չէ, մետաղի դաջվածքից, այս բուլավկայից։ Եթե ինձ չհանդիպեր այդ բրոշի նկարագրությունը, ես կմտածեի, որ այն 2000-ականներից հետո է ստեղծվել այս բրոշը։ Բայց եթե մարդիկ արդեն գրել են բնութագրության մեջ, որ 90-ականների է, ես հիմք չունեմ չհավատալու, ուրեմն գիտեմ։ Եվ եթե հաշվի առնենք 1990-ականներին բարձր նորաձևության տների թողարկած բրոշները, բոլորը ունեին այս սթայլը, խոշոր, աչքի ընկնող, շատ ճոխ բրոշներ, չհնչեցնեմ անուններ, բոլոր նորաձևության տները հայտնի թողարկում էին նմանատիպ բրոշներ։ Եվ բրոշը ճիշտ այդ բրոշների նմանակումն է այս բրոշը, ոչ թե պայծելկան, այլ կոպիան, դրանք տարբեր բաներ են, կոպիան նմանակելն է, իսկ պայծելկան, երբ փորձում են այդ անվան տակ վաճառել ֆեյքը, կեղծվածը։ Եվ իհարկե ժամանակաշրջանը թելադրում է իր ուրվագծերը, իր ոճը, այդ իսկ պատճառով մյուս բյուժետերիական ընկերությունները արել են հայտնի լյուքս ընկերությունների թողարկած բրոշների կոպիան, միանշանակ հաստատում են, որ հնարավոր է, որ 90-ականներին արված լինի կոնկրետ այս բրոշը։ Շատ նման է դիզայնով այդ ժամանակաշրջանի բրոշներին։ Այս էլեմենտները լուծիտային են եւ հաճելի է ձեռք տալ, պլաստիկից չեն, այս քարերը նույնպես պլաստիկից չեն, ապակոց են եւ կա էմալ, բրոշի վրա կա ամեն տեսակի դետալ, լուծիտային էլեմենտներ, էմալապատ, կրիստալիկներ գունավոր, քարիկներ, ունի նաև մետաղական կորպուս, ամեն ինչ կա մի բրոշի մեջ։ Հետաքրքիր է ուսումնասիրել տվյալ ժամանակաշրջանի բրոշը, տեսեք, արդեն կարկասը տարբերվում է, եթե սա 20-րդ դարի բրոշ է, սա 19-րդ դարի բրոշ է, կառուցվածքը, ասեղը, բուլավկան ամբողջովին տարբերվում է, օգտագործված մետաղը։ Թեպետ 90-ականները նույնպես համարվում է վինտաժային էպոխայի բրոշ, որովհետև 25 տարեկանից բարձրը համարվում է արդեն վինտաժ, բայց 90-ականները արդեն գալիս է մոտ 30 տարի, կարելի է սա համարել վինտաժային բրոշ, բայց ոչ խորը վինտաժային բրոշ։ Հիմա ցույց տամ այս ականջողերը, կարծում եմ օգտագործված է կուլտիվացված մարգարիտ և ունի շատ փայլուն շրջանակի վրա, ունի շատ փայլուն քարեր։ Իսկ այս մյուս ականջողերը թեպետ փոքրիկ են, բայց բրուտալ են համեմատած այս մյուսների։ Այս կլիպսների փականից հասկանում եմ, որ 50-ականների կլիպսները, որտեղ շատ նուրբ է ու բարակ այս հետևի հատվածը, շատ նուրբ է և շատ տարբերիչ է, զգացվում է, որ լավ ընկերություն է արտադրել, քանի որ փականները և ականջողի հետևի մասը ունի հոդիումային ծածկույթ, հնարավոր է, որ ոսկերչական ընկերություն այն արտադրած լինի։ Նայենք մեկ ուրիշ ականջողեր և դարձյալ կարող եմ ասել, որ լավ ընկերություն է արտադրել։ Նախ ուսումնասիրենք ականջողերի արտաքին հատվածը, տեսնում ենք, որ ունի մոխրագույն կենտրոնական էլեմենտ, առկա են նաև շրջանակի վրա ցերկոններ,
Եվ դարձյալ տեսնում ենք այդ թմբիկը, ինչպես արված էր այս մյուս սպիտակի վրա, բայց կլոր տեսքով, որպեսզի ավելի ֆիքսացիան ամուր լինի եւ չսահի ականջների վրայից։ Օրինակ իմ մոտ ստացվում է կրել ականջողերը, ես երբեք չեմ կորցնում կլիպսները, չեն սահում ականջներիս վրայից, ճիշտ հատված գոյություն ունի, դեպի վերև ականջի վրա էլ կա թմբիկ, այդ դեպի վերև երբ որ կոճկում եք կլիպսները, պահում է այդ թմբիկը ականջի, հենց մոտ այդ հատվածին, ոչ թե վրան այդ ականջի թմբիկի, այլ մոտ, որ չափով կպնի, հենվի այդ հատվածին եւ երբեք չեն ընկնի ականջողերը։ Ինչու եմ ես մանրամասն ասում այս ամեն դետալը, որովհետեւ հայկական հարթակում չկա, ռուսականում շատ կա նման ուսուցողական տեսանյութեր։ Ես ինքս շատ եմ փնտրել հայկական հարթակում վինտաժի եւ առհասարակ բիժուտերիայի հետ կապված, որովհետեւ ինֆորմացիա չկա։ Դրա համար ես իմ տարիների փորձը կիսվում եմ ձեր հետ, ում որ հետաքրքիր չի, կարող է չնայել, իմ կոնտենտը վերաբերվում է զարդերին, բայց երբեմն իհարկե ցույց եմ տալիս ընդհանուր իմ կատարած գնումները։ Տեսնենք այստեղ ինչ կա։ Շատ փոքրիկ բրոշ է, թեպետ պրոբա չեմ գտել, բայց կարծում եմ, որ արծաթյա է։ Շատ նուրբ կատարված աշխատանք է, տեսնում ենք տերևների դաջվածքը, խաղողի վազի տերևներ են, բրոշի վրա առկա է երկու մարգարտե էլեմենտ եւ այն ամրացված է ձեռքով բրոշի վրա, արդեն տեսնում ենք, որ ձեռքի աշխատանք է, ներսի կատարված հատվածից, դրա համար եմ ասում, շատ կարևոր է նայել բրոշի ներսի հատվածը, շադիր լինել նմանատիպ անտիկ զարդեր գնելուց առաջ, ուսումնասիրել վիճակը, ինչպես է պահպանվել փականը, մարգարիտների պերլամուտրը։ Ցույց տամ ձեզ եւս մեկ բրոշ, շատ շքեղ բրոշ է, ունի աբեծածկույտ եւ սև քարիկներ, շքեղություն ուղղակի, այս համադրությունը շատ ճոխություն է հաղորդում այս բրոշին, ոսկեգույնի եւ սևի, ունի տրոմբոնային փական, այն փականից ճիշտ եւ ճիշտ, որ նոր ցույց տվեցի ձեզ, ահա ամբողջական է փականը, գործում է, ֆունկցիոնալ է։ Շատ հետաքրքիր պայատ են արել այս բրոշը ձեռքով, բայց ձեռքով են արել։ Կարկասը շատ ամուր է։ Կարծես կրկնակի կարկաս լինի։ Իդեալական աշխատանք է։ Ոսկեգույն զարդերի սիրահարների համար իսկականն է, որովհետև քարերը ունեն ոսկեգույն ծածկույթ։ Ոսկեպատված են նույնպես։ Աբեծածկույթը պերլամուտրային տեխնոլոգիան հենց այդպիսին է, ոսկեպատում են տվյալ քարերը կամ հուլունքները, այդպիսի տեխնոլոգիա կա եւ ոսկու փոշու նման նստում է հուլունքների քարերի վրա եւ տալիս է այդ էֆեկտը։ Այդպիսին է նաեւ այս վզնոցը, այս շքեղ վզնոցը։ Իմ ասած աբեծածկույթի վառ ներկայացուցիչն է այս վզնոցը։ Ես աբեծածկույթով վզնոցներ ունեցել եմ բազմաթիվ երանգներով, բայց հազվագյուտ երևույթ է դարչնագույն աբեծածկույթով վզնոցները, ամենգույնի ինձ հանդիպել է, բայց դարչնագույն երանգով առաջի անգամ է հանդիպել։ Հիմա բացատրեմ ձեզ աբեծածկույթի ողջ խորությունը։ Տեսնում եք այս հուլունքները բոլորը մի կողմը թողել են իրենց բնական նախնական տեսքը, մոխրագույն ասեմ, բացկապույտ ասեմ, մյուս հատվածին տվել են արդեն աբեծածկույթ, որպեսզի երբ ընկնի լույսը, բեկման աստիճանը ավելի խորքային լինի։ Եվ հավատացեք, ավելի ձանձրալի կլիներ միանգամից այսքան շատ ոսկեգույն խոշոր հուլունքներ։ Դրա համար արել են այնպես, որ ունենա եռաչափ էֆեկտ աբեծածկույթի հաշվին։ Շատ էֆեկտնի է նայվում այս զարդը, շատ ուրախ եմ, որ վերջապես ես ունեցա իմ կոլեկցիայում այս դարչնագույն էֆեկտով ոսկեպատված աբեծածկույթով վզնոց։ Հուլունքները խոշորանում են առջևի հատվածում եւ մանրանում դեպի պարանոցի հատվածը, բոլորի վրա կեսը արված է աբեծածկույթ, կեսը թողված է նախնական տեսքով։
ու շատ սիրուն երանգ է մոխրագույնը կամ երկնագույնը ոսկեգույնի հետ։ Շարժման մեջ էլ իհարկե արդեն փոփոխվում է հուլունքի դիրքը եւ կախված լույսի բեկումից ավելի շողում է եւ այդպիսով շատ ավելի փայլուն են դառնում այսպիսի հուլունքները աբեծածկույթով։ Եկեք համեմատենք։ Այս քարերի վրա արված է նույն աբեծածկույթը, ինչպես այս հուլունքի վրա։ Էֆեկտը նույնն է։ Մեկ հետաքրքիր վզնոց նույնպես արկա է բնական պերլամուտրից։ Վզնոցից ունեցել եմ նախկինում ավելի կարճը եւ հիմա ձեռք եմ բերել երկարը, կարելի է կրել միասին երկու վզնոցները կարճ ու երկար տարբերակներով, ինչպես նաեւ առանձին կարելի է կրել յուրաքանչյուրը։ 50-ականներից 60-ականներ, երբ արդեն սկսեցին մասսայաբար կրել բիժուտերիա հետ պատերազմյան շրջաններին, ահա այդպիսին է այս վզնոցը, շատ թեթև, արված է վարդի թերթիկների պես։ Տեխնոլոգիան այնպիսին է, որ յուրաքանչյուր հուլունքը հենց ամրացված է մետաքսեթելի վրա, չեն տեղաշարժվում եւ պոկվելուց էլ իհարկե չի թափվի բնականաբար։ Եթե անդրադառնանք այս վզնոցի կատարմանը, յուրաքանչյուր հուլունքի արանքում կա հանգույց, ինչը նույնպես կանխում է կորուստներին, եթե անգամ այս մետաքսեթելը կտրվի, հուլունքները չեն կորի թափվելուց հետո, որովհետև յուրաքանչյուրը ամրացված է հանգույցով։ Շատ լավ է կատարված եւ լոբստեր փականից հասկանում ենք, որ արդեն 70-ականներից հետո է այս վզնոցը արտադրվել, 70-ականներից 80-ականներ նկած ժամանակահատվածում է արվել եւ տեսնում եք այստեղ օղակը անցկացված է հատուկ թիթեղիկների վրա, ավելի ապահով է դարձրել շղթան։ Այստեղ եւս կա մի վզնոց, հեմատիտե աշխատանք է, ունի կվարց հուլունքներ, երկու հատ երկու կողմից կվարցային հուլունքներ, կենտրոնական հատվածները թիթեղիկներ են հեմատիտե եւ ունի այսպիսի հեմատիտե հուլունքներից շղթա երկարավուն։ Հեմատիտե հուլունքներ են արվել, ստեղծելով շղթա այս վզնոցին։ Հետաքրքիր աշխատանք է, պարանոցի վրա ավելի գեղեցիկ է նայվում։ Ուզում եմ ցույց տալ եւս մեկ վզնոց բնական մարգարիտներից բաղկացած էլեմենտներով, հետաքրքիր կատարում է, նայեք այսպիսի վզնոց է, փնջերով մարգարիտներ ամրացված շղթայի վրա, մետաղական, պարան է կոչվում այս շղթայի այս հատվածը, իսկ այստեղ արդեն կան մետաղական դետալներ, որոնց վրա ամրացված են մարգարտե բնական էլեմենտներ, այսինքն բնական մարգարիտներ, գետի մարգարիտներ, բայց բնական։ Այսպիսի տեսք ունի այս վզնոցը պարանոցի վրա, ինչպես արկա են փնջերով մարգարիտներ պարանոցի վրա, այնպես էլ արկա է կախազարդի տեսքով մի կտոր, մի հատված այս վզնոցի վրա, շատ գեղեցիկ վզնոց է իսկապես։ Հարց է ծագում, ինչու ես զարդերը տեսանյութերի ժամանակ իմ վրա ցույց չեմ տալիս, բացատրեմ։ Դա շատ մեծ հսկայական աշխատանք է, պետք է ընտրել համապատասխան հագուստ, հարթուկել շորերը, հագնել, նկարել, հետո մայքափ անել, մի խոսքով դա ահռելի աշխատանք է, առանց այն էլ ես բավականաչափ ժամանակ տրամադրում եմ զարդերի պատմության մասին ձեզ ժամանակահատվածի տեղեկացնելու, ինչպես նաև այս ամենը դասավորելու, հավաքելու եւ բնականաբար, եթե ես սկսեմ դրանք հերթով փորձել, կրել համապատասխան լուքերի հետ, դա ոչ թե մի քանի ժամ ինձանից կտանի, այլ մի ամբողջ օր, եթե ոչ մի քանի օրեր։ Դրա համար ես խնայում եմ իմ ժամանակը, մտածելով, որ դեռևս այսքանը բավարար է, բայց չի բացառվում, հնարավոր է, որ ժամանակի ընթացքում ես նաև անեմ այդպիսի կարճ կոնտենտներ, մի քանի զարդեր ընտրեմ եւ համապատասխան լուքերի հետ ձեզ ցուցադրեմ, դա էլ չի բացառվում, միգուցե կգա այդ ժամանակը, որ ես ավելի շատ ժամանակ կհատկացնեմ իմ տեսանյութերին, բայց առայժմ այսքանով եմ բավարարվում։
Իսկ ինչևէ, քանի որ ես ցուցադրում եմ այսօր իմ գնումները, ցույց կտամ նաև իմ կատարած կոսմետիկ միջոցները, ինչ խնամք եմ գնել ես եւ ինչ խնամք եմ նախատեսում անել աշնանը եւ ձմռանը, ավելի խիտ հագեցած խնամք բնականաբար։ Հարգելիներս, ուրեմն Olaplex պրոդուկտը մազերի խնամքի համար նախատեսված շատ պոպուլյար հայտնի միջոց է։ Երևի թե շատերիդ համար ներկայացնելու կարիք չկա, որովհետև աշխարհում համարվում է թիվ 1 պրոդուկտը մազերի խնամքի համար նախատեսված եւ շատերդ եք օգտվել այս դիմակից։ Ուրեմն պրոֆեսիոնալ մակարդակի խնամում է մազերը, առողջացնում, ներսից փայլ հաղորդում եւ յուրահատուկ ուշադրություն, մետաքսանման փափկություն։ Եթե ունեք չորացած մազեր կամ թուլացած մազեր, անպայման խորհուրդ կտամ օգտագործել այս դիմակը մազերի համար նախատեսված պրոֆեսիոնալ ձևով, ոտքի է կանգնացնում մազերը, այդպես կարող եմ ասել ճակերտավոր։ Եվ առհասարակ, եթե չկա որևիցե մի խնդիր, մազերի դեպքում կարելի է ուղղակի օգտագործել մետաքսանման փայլ հաղորդելու նպատակով։ Թիվ 1 պրոդուկտներից է, սիրված, ճանաչված, անպայման խորհուրդ կտամ օգտագործել։ Դեմքի համար ավելի խորքային խնամք, քանի որ ցուրտ է, մաշկը չորանում է, այդ իսկ պատճառով պետք է պաշտպանել մաշկը ցրտից։ Դրա համար կկատարեմ ավելի խորքային խնամք, կօգտագործեմ այս աչքերի կոնտուրի համար նախատեսված կոլագենով այս կրեմը աչքերի շրջանակի համար, շատ նուրբ կերպով խնամում է, վերացնելով աչքերի տակի կապտությունը, կարմրությունը, տեքստուրան ցույց տամ ձեզ բավականին խիտ է, արագ ներծծվում է, եթե նկատեցիք, ոչ մի խնդիր չի առաջացնում եւ դա շատ լավ է, երբ որ շատ արագ է ներծծվում։ Եվ այս բաբոր կրեմը, որը վիտամիններով հարուստ է, կօգտագործեմ ձմռան ամիսներին, 1 րոպե բացեմ։ Ահա այսպիսին է տեքստուրան, բավականին խիտ, անմիջապես զգացվեց այս կրեմի խտությունը։ Եկեք փորձեմ մաշկիս վրա։ Շատ նուրբ է, արագ ներծծվեց եւ ունի անուշ հոտ։ Միանշանակ խորհուրդ կտամ ես այս կրեմը ձմռանը օգտագործել նմանատիպ վիտամիններով հարուստ կրեմներ։ Եվ կարևոր է պաշտպանել նաև մազերը ցրտից, ինչպես նաև դեմքը, ձեռքերը։ Մազերը նույնպես չորանում են ցրտից եւ այս յուղն եմ օգտագործելու մազերի սպրեյ է պաշտպանելու ցրտից եւ առհասարակ արտաքին գործոններից։ Իսկ սա արդեն հարդարելուց մազերը պաշտպանիչ շերտ է, գրված է light cut կարելի է նաև անվանել, բայց ինքը եթե նայում եք տեքստուրան, երկֆազանի է, ունի կաթի եւ ինչ որ յուղային հատված, երկֆազանի հեղուկ միջոց։ Մազերը ֆենով հարդարելուց առաջ հարկավոր է պաշտպանել եւ տեսեք միջին ուժեղության է, այսինքն ոչ թույլ է, ոչ շատ ուժեղ, միջինն ենք ընտրել։ Մազերը ֆենելուց առաջ փչում ենք ամբողջ երկարությամբ, արմատներին կարիք չկա դա անել ու պաշտպանել տաք ալիքներից ֆենի։ Այս բացիստը 4 շամպուն է նախատեսված չոր մազերի համար, փչելով արմատներին, միայն արմատներին, հաղորդում ենք մազերին թարմություն եւ վոլյում։ Տանից դուրս գալուց առաջ շատ իդեալական պրոդուկտ է, նայեք 5 աստղանի եւ 4 շամպուններից խորհուրդ կտամ ձեռք բերեք այս բացիստ բրենդինը, փորձված եւ սիրված, աշխատած տարբերակ է 100%-անոց, պրոդուկտը համապատասխանում է իր նկարագրությանը։ Կարող եմ ասել, իսկապես արդյունավետ պրոդուկտ է, այնպես չի պետք է առնենք, դնենք դարակում, մի անկյունում, այն իսկապես ամեն օր էլ կարելի է օգտագործել, տալկային տեքստուրա ունի, վնաս չի փչացնում մազերը, չի որակազերծում ու փչացնում մազերը, ընդհակառակը հաղորդում է թարմ, ֆրեշ եւ տեսք, ինչպես նաև վոլյում։ Մարտա այս դեոդորանտը ունի շատ անուշ հոտ, ծաղկային պիոնային հոտ այս տարբերակը, ընդհանրապես Մարտան չի ունենում հոտ, բայց կոնկրետ սա ուներ շատ հաճելի հոտ։
Եվ այս պրոդուկտը նույնպես կարող եմ խորհուրդ տալ միանշանակ, սա գովազդ չէ, ուղղակի այն պրոդուկտներից, որոնք որ ես գոհ եմ մնացել, խորհուրդ եմ տալիս։ Այդքան բան կարող եմ ասել։ Բալանսավորող շամպուն, սա նույնպես խորհուրդ կտամ այն բարակ և զգայուն մազերի համար է, բալանսավորում եմ։ Մենք գնել ենք միանգամից 4 հատ, արդեն շորթը կա իմ YouTube-յան ալիքում, շորթը արդեն կա, որտեղ բացում ենք այս շամպունները, 4 հատ է սետի մեջ։ Միանգամից գնել ենք ամբողջ ձմռան պաշարը։ Պրոֆեսիոնալ շամպուն է, միանշանակ խորհուրդ կտամ, շատ էֆեկտիվ է, նոս տեքստուրա ունեցող մազերի համար իդեալական տարբերակ է։ Հարկավոր է ցրտից պաշտպանել մեր եղունգները, ընդհանրապես մեր մարմինը ձմռան ամիսներին վիտամին A զրկվում է, դրա համար կարևոր է, որ պաշտպանել մարմնի բոլոր հատվածները։ Կարելի է խմել նաև վիտամիններ, բադեր, բիոլոգիապես ակտիվ նյութեր, բայց ես խորհուրդ կտամ այնպիսի վիտամիններ, որոնց պարունակության մեջ, բաղադրության մեջ կա նաև ցինկ էլեմենտը, ինչը լավ է աշխատում մազերի և եղունգների վրա։ Բայց Էվելինի 8-1-ում այս տարբերակը ինձ համար անփոխարինելի է ձմռան ամիսներին, ինչպես նաև գել լաքերից հետո ամբողջովին վերականգնում է մեր եղունգների տեքստուրան։ Իր բաղադրության մեջ կա ալմազի փոշի, բնական ալմազի փոշի։ Այս միջոցներից Էվելինի կա տարբերը 3-1-ում, 4-1-ում, բայց ես միշտ վերցնում եմ 8-1-ումը, որտեղ թիվ 1 պրոդուկտն է, այդ 8 միներալները, որոնք շատ կարևոր են մեր եղունգների համար, ինչպես նաև ալմազի փոշին էլ դա որպես բոնուս սպիտակացնում է եղունգների այդ հատվածը, դրա համար մշտապես օգտագործում եմ այն։ Իհարկե այստեղ Եվրոպայում չկա այս 8-1-ումից և կայքերում էլ հասանելի չի, որ ես գնեմ, ուղարկում են ինձ մշտապես Հայաստանից։ Ռուսաստանաբնակ մեր հայերին հասանելի է, իսկ ես պետք է անպայման հայթայթեմ դա, խնդրում եմ ուղարկում եք քույրիկս։ Նամքի միջոցներից այս օճառը դե մտածում եք ինչու եմ ցույց տալիս, երևի թե պարզապես գնել եմ այս մյուս հիգիենայի պրոդուկտների հետ, դրա համար էլ ցույց եմ տալիս։ Օճառներից ես նախընտրում եմ գնել դավը հիասքանչ խնամում է ձեռքի մաշկը, ոչ միայն մաքրում է մեր ձեռքերը, այլև շատ նուրբ խնամք է տանում, կարծես կաթով լվացվես։ Դա օճառների տեքստուրան կատնային է մի տեսակ ու ինձ համար անփոխարինելի։ Պարզապես այն խանութում, որտեղ մենք եղանք միասին, չկար դա օճառներ, միայն պալմոլիվ է, բայց պալմոլիվը ինձ համար երկրորդ տեղում է գտնվում, որովհետև չի չորացնում ձեռքի մաշկը։ Սեթի մեջ առկա է 4 օճառ, օգտագործված է նուշ, կաթ և վարդի էքստրակտ, վատ տարբերակ չի, 98%-ն էլ բնական պրոդուկտ է, ես օգտագործելուց զգացել եմ, եթե օճառը չի չորացնում ձեռքի մաշկը, դա արդեն լավ օճառ է, իսկ դավի դեպքում արդեն պլյուս խնամք, կարծես դու ամեն լվացվելուց կրեմ կսես ձեռքերիդ, դավը համեմատած ավելի թանկ օճառ է, այդ իսկ պատճառով ոչ բոլոր խանութներում է առկա, երևի թե հաճախ չեն գնում, բայց եթե վերցնես կողքից էլ ձեռքի կրեմ և ամեն օր կսես, ստացվում է, որ թանկ չի, այն ներսից խնամում է ձեռքի մաշկը, վերականգնում է, այդ իսկ պատճառով ես չեմ համարում դավը թանկ օճառ, չնայած գնային առումով բարձր է մյուս օճառներից, բայց կարելի է համարել երկուսը մեկում, այսինքն օճառ և կրեմ մեկ տարբերակում, կրեմային օճառ։ Դեկորատիվ տարբերակը այսօր միայն ցույց կտամ այս բլաշը, գույնը իսկապես ինձ դուր եկավ, ես ավելի շատ խնամքի միջոցների վրա ավելի գումար եմ ծախսում, քան դեկորատիվ կոսմետիկայի, եթե մաշկը շողում է ներսից, ամենամեծ կոսմետիկան է դա, նայեք ինչպիսի կարամելային նյութ գույն ունի, բնական նյութային երանգ, այդ ոսկրերի վրա շատ ավելի նուրբ է իհարկե այս բլաշը, քան ձեռքի մաշկի բնականաբար, հոտն էլ է շատ հաճելի հոտ ունի։ Ուզում եմ ցույց տալ աքսեսուարներ տան համար, ահա այդպիսի
մի հատված կա նույնպես իմ տեսանյութերում։ Անտիկ շուկայից գնել ենք մի քանի աքսեսուարներ տան համար։ Նախկին տեսանյութերից մեկում ես մի հատված տեղադրեցի, որ գնացել էինք այդպիսի շուկաներ կան անտիկ իրերի, եւ գնել ենք 3 դեկորացիա տան համար։ Եկեք առաջինը ցույց տամ այս աղավնիները, աղջնակից ճաշակով իր սենյակի համար ենք ընտրել։ Խորհրդանշական աղավնիներ, աղավնին խաղաղության սիմվոլիկան է, բայց որպես դեկորացիա իհարկե նաև շատ գեղեցիկ է։ Մուգ ֆոնի վրա ավելի լավ է երևում։ Գեղեցիկ դեկորացիա կարող է ծառայել սենյակի համար, ինչպես նաև հուշանվեր, միգուցե նվիրի իր ընկերուհուն, չգիտեմ։ Երկրորդ բանը, որ նա ընտրեց, այս խխունջն է, օվկիանոսի խխունջ։ Մենք միշտ ունեցել ենք մեր տանը խխունջներ, բայց սա յուրահատուկ է իր դիզայնով։ Այսպես 3 հատվածներ ունի եւ երբ լսում ես այս խխունջի ձայնը, խորքային է, շատ օվկիանոսային ալիքներ, կարծես օվկիանոսի ալիքները ինչպես են լինում, այդպիսի մощность կա։ Յուրաքանչյուր խխունջ ունի իր ձայնային ազդանշանները, չէ, երբ դնում ենք ականջին։ Նախկին խխունջները երբեք այսպիսի ձայն չէին ունեցել, միգուցե ծովի էին եղել այդ պատճառով, կամ էլ ուղղակի տարբեր են բոլորը հնչում, բայց կոնկրետ այս խխունջինը մի առաջին պահին, որ դրեցի ականջիս, նույնիսկ զարհուրեցի այդ օվկիանոսային խորքային ձայնից, վախենալու էր մի քիչ, հետո սովորեցի ու ամեն անգամ երբ լսում ես, հետաքրքիր է, նույն ձայնը չի, տարբեր է հնչում։ Կարծես ձայնագրությունը շարունակվի, երբեք նույն ձայնը դու խխունջի միջոցով չես կարողանում լսել։ Բնության ձայն, կարելի է այդպես ասել, օվկիանոսի ձայն։ Իսկ այս մյուսը, որը ընտրեցի ես, սա արդեն անապատի ձայնն է։ Ուրեմն անապատում ավազի եւ ապարաժների կտորից տարիների ընթացքում ձևավորվում է այսպիսի սկուլպտուրա, որը կոչվում է անապատի վարդ եւ նույնպես բնական նյութ է համարվում է բնական նյութից դեկորացիա ինտերիերի համար։ Դիզայներները հաճախ են օգտագործում իրենց բնակարաններում, ինտերիերներում, որովհետև ունի հանգիստ երանգներ, այնպիսի գույներ, որը ինտեգրվում է ցանկացած ինտերիերում, մինիմալիստական երանգների մեջ, շատ հետաքրքիր կտոր է, իսկապես որ վարդի թերթիկներ է հիշեցնում, իսկ բաղադրությունը ավազը եւ միներալի կտորներ, իրական բաղադրությունը, բայց անվանումը անապատի վարդ։ Օվկիանոսի խխունջ, խաղաղ օվկիանոսի խխունջն է, իդեպ նույն մարդուց ենք գնել, այս վաճառողը, որ խաղաղ օվկիանոսի խխունջ է, իսկ սա անապատից բերված վարդ է, որը հենց այդպես էլ կոչվում է անապատի վարդ։ Անապատի արև, մենք էլ կասենք անապատի վարդ։ Հիմա մնացին մի քանի բաները, հողաթափերը, կոշիկները եւ հագուստը, դրանք էլ ցույց տամ եւ ավարտեմ։ Այս հողաթափերը գնել ենք միասին, ես ձեզ հետ գնացի խանութ։ Շատ փափուկ հողաթափերը ձմռան համար, քանի որ ես հիմա ցույց էի տալիս այն գնումները, որոնք նախապատրաստել եմ ձմռանը օգտագործել, հողաթափերը նույնպես որոշեցի ցույց տալ։ Կարելի է համարել տնային աքսեսուար, նմանատիպ փափուկ եւ հաճելի կրեմային գույներով այս հողաթափերը ինձ համար նույնպես աքսեսուար է տան համար նախատեսված, որտեղ հողաթափերը պետք է լինեն տաք, հաճելի, ջերմություն հաղորդող, չէ, որ տունը արդեն ինքնստինքյան այն հատվածն է, որտեղ ջերմանում է մեր սրտերը, ընտանիքի անդամների հետ շփվելուց։ Հիմա ցույց տամ Michael Kors-ից այս հիասքանչ կոշիկները, որոնք արդեն տոնական են։ Օձիվները կարդացինք, որ բոլորը ասում էին, որ չափից ավելի հանգիստ կոշիկներ են։ Բարձրակրունկներ են, բայց իսկապես շատ հանգիստ են ու շատ կայուն։ Ահա լոգոն Michael Kors-ի, կտորը
հաճելի ոսկեգույն երանգների մեջ կտոր է։ Տոնական կոշիկներ նախատեսված ռեստորանի համար։ Առօրյայում չեմ կարծում դժվար թե մեկը արդեն երբևիցե նման կոշիկներ կրի։ Նախկինում ոնց էին թաքնում։ Հիմա զարմանում եմ, ճիշտն ասած, բարձր հմտություն պետք է ունենա մարդ այսպիսի կոշիկներ հագնելուց առօրյա կյանքում։ Ինչևէ, անդրադառնանք հագուստ։ Շատ եմ սիրում նմանատիպ գործվածքները, որ կարծես շուղերով են գործել, ինչպես մեր տատիկներն էին անում կամ մորաքույրները։ Իդեպ մորաքույրս հելունով այսպիսի շալեր ու փուլեր հելունով բրդից սպիտակ, ու ինձ միշտ այս գործվածքները հիշեցնում են նրա աշխատանքները, իսկապես գեղեցիկ է նայվում, քան միատոն գործվածքը։ Փուլ քաշքաշ բրենդից աղջնակիս համար ենք գնել։ Գույնը շատ ծիրուն է, մանուշակագույն նուրբ, թևերը զուգցիկներով ավելի է նրբացնում ու փխրունացնում։ Հաստակի շրջանը ավելի է նրբացնում ու փխրունացնում նմանատիպ թևքերը։ Գործվածքն էլ է շատ հաճելի գործված։ Ջինսը երկու բաճկոններ, բաց եւ մուգ տարբերակները։ Ես իհարկե գերադասում եմ մուգ գույնը, ինձ շատ դուր է գալիս, ավելի մուգ սեղճվել էր 40-ից դառել էր 23, գինը հարմար է։ Պատրաստվում ենք աշնանը, ինչպես տեսնում եք, սովորական բաճկոն է գրպաններով եւ օձիքի վրա ունի այսպիսի հատվածներ, ինչպես սիրում են երիտասարդներ, բայց քիչ է այդ չափի մեջ շատ այդ ջակի ջուկի ճղճղված մոդելները այլևս ակտուալ չեն եւ սիրուն չեն նայվում, այսպես տեղ-տեղ մի քիչ լավ է։ Եվ մուգ տարբերակը ունի ասեղնագործած հատված թևերի վրա եւ այս մասում սովորական ջինսե բաճկոն է, հիմա կկախեմ ցույց կտամ, սա էլ ճիշտ եւ ճիշտ այս թևի հատվածի ասեղնագործած հերոսները կարծես լինեն, սպորտ են անում երևի թե չէ։ Արժեքը 60 եվրո։ Ահա բրենդի անվանումը։ Դե սրանք էլ կախեմ ցույց տամ։ Դե սովորական տեսք ունի ընդհանուր առմամբ ջինսե պիջակը, բայց ցույց տամ դետալները այս մի թևքի վրա եւ այս հատվածում այս լոգոն է իրանց սա։ Ինչպես ասել է աշխարհահռչակ դիզայներ Ջորջո Արմանին, պետք է ուշադրություն դարձնել ոչ թե նորաձևության վրա, այլ դետալների վրա։ Նորաձևությունը անցողիկ է, բայց դետալները միշտ հիշվող են։ Իդեպ վերջերս մահացավ Ջորջո Արմանին, հրաժեշտ տվեց իր կյանքին եւ ամեն օրեք այդ մասին էին խոսում, ինչ է ասել նա, ինչ դեր է ունեցել նորաձևության ինդուստրիայում, տեսեք ով է եկել այստեղ, հրաշքնապաստակը։ Ամբողջ տեսանյութի ընթացքում, որ ես նկարում էի, վազվզում էր ու ինձ խանգարում։ Ինչևէ, ցույց տամ մյուս պիջակը։ Սա է մյուս տարբերակը, բաց գույնը։ Համարենք, որ սա է այս պիջակի դետալներն են։ Հետաքրքիր է նայվում, ինչու ոչ, միապաղաղ չի, տեղ-տեղ այս բաները որ կա։ Բայց իհարկե ինձ դուր է գալիս մուգ գույնի ջինսերը, մեկնաբանություններում գրեք, իսկ դուք որ ջինսե երանգն եք սիրում, մուգը թե բացը։ Եվ սպիտակն եմ սիրում, սպիտակ ջինսը եւ մուգ կապույտը։ Եվ իհարկե աչքի ընկնող դետալներ կարող են հանդիսանալ բրոշները, որոնք կարելի է տեղադրել ինչպես յուրաքանչյուր առանձին, այնպես էլ թեմատիկ խմբային բրոշներ եւ այդպիսով հաղորդել պիջակին հետաքրքիր դետալներ, ավելի հետաքրքիր է նայվում վերնազգեստը եւ շատ տպավորիչ։ Կարելի է տարբեր կերպերով իհարկե տեղադրել, օրինակ այստեղ դեմ դիմաց կամ այս մեկը օձիքի վրա, էլի հետաքրքիր է նայվում եւ այսպես շարունակ։ Հավատացեք, որ ձանձրալի չի արդեն հասարակ ջինսե պիջակը, ավելի հետաքրքիր է, ինդիվիդուալ, խարիզմատիկ, շահարկային, ինչ ուղակի վերցնես
հասարակ սովորական ջինսը վերխը արագ գցես վրա ու դուրս գաս, ինչ այսպիսի գեղեցկություններով մեկ չի, համենայն դեպս ավելի պրակտիկ է, հետաքրքիր ձևերով կրել վերնահագուստը, ուրախացնելով ինչպես մեզ, այնպես էլ բարձրացնելու դիմացինի տրամադրությունը, փոքրիկ բաներով կարելի է ստեղծել այդ վայբը, այդ բարձր տրամադրությունը, որ մեզ շրջապատի հետաքրքիր աշխարհ, առանց էլ աշխարհում տիրում է տխուր վիճակ, դրա համար մենք ինքներս պետք է փնտրենք մեզ համար փոքրիկ ուրախություններ, այսպիսի փոքրիկ խաղալիքներ, այո, իմ բրոշները երբեմն հանդիսանում են իմ խաղալիքները, չակերտավոր ասած, այսինքն երբեմն ունենում ես մանկական ֆանտազիա, երբ գրում ես նմանատիպ բրոշներ, ոչ ես վերցնում բնականաբար խաղում իրենց հետ ուղիղ տեքստով, խնդրում եմ չհասկանալ, որոշ մարդկանց դեպքում ավելի շատ պրիմիտիվն է, չէ, գործում, երբեմն կան բառեր, որոնք չակերտավոր են կամ փոխաբերական իմաստով ասված խոսքեր են եւ այլն։ Ահա այսպես զարդարենք մեր աշխարհը գեղեցիկով, ուրախ փոքրիկ բաներով եւ հաճախ պարգևելով ժպիտներ, թե մենք ինքներս դիմացինին, թե ինչ որ չափով ժպիտ առաջացնելով դիմացինի մոտ, բնականաբար, եթե որից մեկը նկատի նման փոքրիկ ուրախ էլեմենտներ ձեր վերնահագուստի վրա, ժպիտով ինձ թվում է արձագանքի, քան ավելի լուրջ, մանավանդ լուրջ խոսակցությունների դեպքում։ Շահեկան է ամեն դեպքում, հավատացեք, աշխատող տարբերակ է։ Դե ինչ սիրելիներ, այսօր այսքանը, կարծում եմ ձեզ դուր եկավ իմ պատրաստած տեսանյութը, ես մեծ հաճույքով ու սիրով եմ պատրաստել ձեր համար, կհանդիպենք շատ շուտով, մնացեք ինձ հետ, հետաքրքիր առջևում է, իսկ նրանք, ովքեր նոր են միացել իմ ալիքին, չմոռանաք բաժանորդագրվել ու սեղմել զանգակոճակը կրկին հանդիպելու նպատակով, ամենահետաքրքիրը դեռևս առջևում է, մնացեք ինձ հետ, պակա-պակա։